օրենքով են եղել, որ այդ դատական բարի կառուցենք եւ բայց գումար չունի դատական բարի չունի լավ լավ գործարան ունի ոչի բաժնի ոչի ոում եք տվել ձեր իրան բլի մենք պարոն ղեկավար պարոն Ղարաբիյան դեպուտատ չելացի բանասիկ այլ պետք է այն մարդուն բռնենք ով որ իրան բռնեց բերեց ընդ որ լավ հիմա սպասեք եթե պատասխանը ձեր չբավարարես պետք մեծ սիրո դու ամենը խղճով մատմանես դու ելի բազան մեր Ինքը ասեց լավ ալել։ Լավ աշխատ, ասի չարի լավ։ Մենք ոչ նեգեցել հույս չունենք։ Էսա տղեր քելան, շեֆ այդ կառավարության ղեկավարի մոտ։ Դենանք էլը մեպանելի գոնե։ Մեզելն։ Մենք էլ ենք հայ, գիտե՞ք։ Հա։ Նման չեք։ Չէ, իրոք մենք էլ ենք հայ։ Այդ կադրը կարա գցեք դելեն զիգի։ Որ հիմա որ մենք էլ ենք մարդիկ։ Իրոք, իրոք։ Այս ժողովուրդը մեղք է, էլը։ Շատ մեղք է։ Մենք էլ ենք հայ։ Կոնկրետ դուք ինչքան եք ուժեր։ Ինչքան եմ ուժեր։ Շատ։ Հիմա որ ասեմ, վաղը գալու են ասեն այդքան փող քեզ ոռնից, ինչի ասեմ։ Ոչ, չեմ ասի։ Ասեք ինչքան ժամանակ է խախտում, ասեմ 6 ամիս։ 8 ամիս, ինձ 6 ամիս, 8 ամիս, 8 ասեմ, ու։ Ինձ ասած գների քեզ գնովն ընդունեի։ Նա տենանք էս ղեկավարները ինչ են ասում, էլը, ինչ։ Ղեկավար չկա ասեք։ Ինչ։ Չէ, վերջապես հույսներս կտրենք ու գնանք։ Ամեն օր գիտեք ինչ։ Ռուսաստան գնանք, միտը գնանք ապրենք։ Նորստե խելացի միտ խասին, ասին ավոն մեղավոր չի, ավոյին պերողն է մեղավոր։ Պերող այո։ Մենք զգում ենք ավոնով է։ Բայց դա չաղչաղ թակավոր ով։ Միլիոն կես դոլար կծողը ով է։ Չգիտեք ով ավոնով։ Որ ասեմ, մի հատ քյասի բակ հավատաս։ Մենք մեզ արդեն զգում ենք պարտված, հուսահատված, խապված, ստորացված մարդ, որովհետև սա խապում է, ստորաց, չես պատկերացնում, ինչ է կատարվում։ Որ ասում են ազատ անկախ երկիր, ինչ, ինչն է ազատ։ Որ եկել ենք մեր արդարացի պահանջը։ Մեր փողն ենք եկել ուզում։ Այդ ոնց է, ինչ է նշանակում նոյեմբերի 15-ից գյուղացու հարկերի վրա 0.15% հարկ է գալիս։ Այս կառավարությունը չգիտի նոյեմբերի 1-ից։ Այս կառավարությունը չգիտի, որ ռոռոկման ջրերին պարկենք ջուր չեն տալիս։ Ինչ չգիտի։ Հիմա ջուր չունեք, ջրի խնդիր ունեք։ Մենք ջուր չունենք, ռոռոկման ջուր։ Բարմիր սար, դու չեք իմանալ։ Պոմպակայանի տակ է, ջուր չկա։ Ախ, փող էլ չունենք, որ այդ անգամ։ Ո՞վ է տանում այդ ջուրը։ Ո՞նց ով է տանում։ Վետեցիները, կանալը, Ստալինյան կանալն է։ Ախ, փող էլ չունենք, որ այդ անգամ էս է ջրի տերը, էս անznավորությունն է։ Ինքնասպա գումար մուծենք, որտե՞ս մուծենք։ Այդ գումարը լի հաց կարող է։ Օլը Գոնե մի քիչ էս գյուղնախարարությունը ուշքի գա, մեզ ասի քելեք բաղերը քանդեք, ծառը քանդեք, ծորեն ցանեք, որ մեր այդ խնդիր չունենա։ Գոնե իմանանք, չխափվենք, էլը, ասենք այդքան մեկ մեջից մի հատ խիլացի մարդ չի լում, մեզ ասի արա քելեք քանդեք, գնացեք քանդեք, ձեզ խափելու են։ Հիմա ոչի բանել գյուղ, այս գյուղացին։ Սա այս գյուղացին հիմա եկել աստ, այսօր աշխատանքի ամենաեռում շրջանն է, ոչ մեկն էլ չի աշխատում։ Սրանից քաղաքացին էլ է դժվելու, որ ասում են մենք էլ ենք հայ։ Այ գիտեք ինչի մար եմ ասում, վաղ է դեղսն ու ծիրանը, հլելու է 2000 դրամ, որտեղ ոչ մեկ չի մշակում։ Են չինովնիկների համար այդ 2000-ը հեչ, բայց հասարակ բանվորի համար շատ մեծ բան ալելու։ Չեք ուտելու դուք, ամենալավը գալիս են տանում են տնից, մենք որ լավ ապրանք շուկա չենք բերում։